արժեքները, հայոց ազգային սուրբ արժեքները, հայկական ավանդական ընտանիք, հայարաքելական սուրբ եկեղեցի, հայոց ազգային բանակ, սուրբ եռաբլուր, մայրենի լեզու, հայոց պատմություն. Եվ բնականաբար մենք պետք է որոշում կայացնեինք այդ արատավոր երևույթների դեմ պայքարում. 2019 թվականի հոկտեմբերի 10-ին և սույն թվականի փետրվարի 20-ին Փաշինյան Նիկոլին մենք ուղել ենք պահանջներ, որոնց մասին քիչ առաջ ասեցի, և ոչ մի ծպտում, ոչ մի տեղաշարժ. Սա նշանակում է, որ իրականում մենք ճիշտ էինք այն առումով, որ իրոք Հայաստանի այսօրվա օտարահպատակ թրքապաշտ սորոսական կառավարության առաջ խնդիր է դրված ամբողջությամբ բարձելու հայոց ազգային արժեքները, մեր ընտանիքները, հայարաքելական սուրբ եկեղեցին, մեր սուրբ բանակը, սուրբ եռաբլուրը, մեր մայրենի լեզուն և հայոց պատմությունը։ Ուստի դեռ մարտ ամսից մենք պատրաստվում էինք այսօրվան, այսինքն հրապարակային պայքարի, իսկ պայքարը ունի իր ընդդեմ անունը, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք Նիկոլին, հեռացնենք, հեռացնենք, հեռացնենք Նիկոլին։ Նախքան առաջ անցնելը ուզում եմ կրկին բուրըն ծափարուսներով ողջունենք Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը։ Այս ամեն ինչը նրա համար էր, որ ես սկզբից դիմակ չէի կրել։ Ձեզ եմ ներկայացնում այսօրվա հավաքի օրակարգի երեք հիմնական թեմաները։ Առաջին, հերոս հայ ժողովուրդ, այսօր ձեր մասնակցությամբ և ձեր քվեարկությամբ մենք պետք է հիմնադրենք միասնական Հայաստան ազգային շարժում։ Միասնական Հայաստան ազգային շարժումը այս պահից մտնում է ավելի լուրջ պայքարի փուլ, հիմնականում պաշտպանելու
հայոց ազգային սուրբ արժեքները, Հայաստանի սահմանադրական կարգը և հայ-ռուսական, ասել է թե Հայաստանի ռազմավարական միակ դաշնակից գործընկեր Ռուսաստանի դաշնության հետ ռազմաքաղաքական և տնտեսական համագործակցությունը։ Ինչպես նաև դուք արդեն տեղյակ եք, որ Միասնական Հայաստան ազգային շարժումը այսօր և առաջկա օրերին տեղի ունենալիք միտինգների ժամանակ գրխատելու է Հայաստանի և հայ ազգի համախմբման անվտանգության ապահովման, զարգացման և հզորացման ակունքը փակած երրագլուխ հրեշին։ Բնականաբար դուք սպասում եք լսել երրագլուխ հրեշի երեք գլուխների անունները։ Ես կանդրադառնամ դրան քիչ անց, բայց հիմա մենք չպետք է այսօրվա մեր օրակարգից շեղվենք։ Ովքեր են համաձայն այսօր Ազատության հրապարակում հիմնադրել Միասնական Հայաստան ազգային շարժում, որը երաշխավորը և պաշտպանն է լինելու հայոց ազգային սուրբ արժեքների, Հայաստանի սահմանադրական կարգի պահպանման և Հայաստանի ու Ռուսաստանի ռազմաքաղաքական և տնտեսական համագործակցության պաշտպանությանը, ովքեր են համաձայն Միասնական Հայաստան ազգային շարժում ստեղծելու, ովքեր համաձայն են, բարձրացրեք ձեռքները։ Ովքեր են դեմ, ոչ ոք, շնորհավորում եմ բոլորիս։ Օրակարգի երկրորդ հարցը, Միասնական Հայաստան ազգային շարժումը այսօր ձեզ ներկայացնում է հայ ժողովրդի աջակցությամբ և մասնակցությամբ Միասնական Հայաստան ազգային շարժումը իշխանության գալուց հետո 24 ժամվա ընթացքում հրապարակվելինք հեղափոխական 13 որոշումները։ Ինչ է իրենից ներկայացնում 13 որոշումները։ Այս որոշումների համար հրապարակվել է գիրք, վստահեմ, որ բոլորիդ մոտ կա։ Պարզապես ես ուզում եմ այս 13 որոշումները ուղղակի վերնագրերի տեսքով անցնել։ Նախքան 13 որոշումներին անցնելը, ուզում եմ ձեզ ասել, որ մեր բոլորիս գեր նպատակն է այսուհետ լինելու Հայաստանում կառուցելու սոցիալական և ռազմական Հայաստան, սոցիալական և ռազմական Հայաստան։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր ընտանիքի բյուջեն նվազագույնը պետք է լինի 1 միլիոն դրամ,
Սա նշանակում է, որ հաշվի առնելով արևմուտքից Թուրքիա կոչվող պետությանը 85 միլիոն բնակչության, արևելքից Ադրբեջան կոչվող պետությանը շուրջ 11 միլիոն բնակչության։ Եվ մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս անընդհատ ներդրում ունենալու մեր ազգի, մեր պետության միակ գլխավոր երաշխավոր ազգային բանակը անընդհատ հզորացնելու։ Այդ իսկ պատճառով 13 որոշումներից առաջինը պարտադիր պետք է ազգայնացնել Հայաստանի սեփականությունը հանդիսացող ընդերքը ամբողջությամբ, որի ահռելի գումարները պետք է հոսեն բացառապես Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, որի արդյունքում է առաջի 4 ամսվա ընթացքում, այնուհետև 3 տարվա մեջ 2 անգամ, 5 տարվա մեջ 3 անգամ բարձրանալու են առաջի հերթին հետևյալ ոլորտների աշխատավարձերը, հանքարդյունաբերությունում աշխատող բանվորներինը, մեր պետության սահմանները պաշտպանող մարտական զորամասերի հրամանատարներինը, սպաներինը, պայմանագրային զինծառայողներինը, բարելավելով զինվորների սոցիալական վիճակը, մանկավարժներինը, բժիշկներինը, կրթության, գիտության, մշակույթի, արվեստի, գրականության և սպորտի ոլորտի աշխատակիցներին, իրավական և ուժային կառույցների բոլոր աշխատակիցներին, թոշակառուներին։ Երկրորդ որոշում՝ Հայոց պետության սահմանները անառիկ պաշտպանած Արցախյան հերոսամարտից մինչև հիմա և նահատակված հերոսների, հայորդիների, ընտանիքներին միանվագ հատկացնել 35 միլիոն դրամ։ Շարունակում եմ։ Նույն ժամանակահատվածում, նույն պատերազմի և պատերազմական գործողությունների արդյունքում հաշմանդամ դարձած հայորդիների թոշակները 5 տարվա ընթացքում հատկացնել ու բարձրացնել 3 անգամ։ Հաջորդ որոշումը, որը վերաբերում է կրթությանը, առողջապահությանը և որոշում երրորդը, որը վերաբերում է կրթությունն ու առողջապահությունը Հայաստանում դարձնել անվճար և խթանել ծնելիության մակարդակի աճին, ինչ է սա իրենից ներկայացնում։ Հարգարժան երիտասարդներ, ուսանողներ, Միասնական Հայաստան ազգային շարժումը իրականացնելու է անվճար կրթություն։ Այսինքն ծնողը այսուհետ չպետք է այսուհետ վաճառի իր գյուղում կամ իր քաղաքում իր պապական տունը, որպեսզի իր երեխային բերի Երևան և նրան կրթություն տա։ Մենք առաջարկում ենք, որպեսի
բարձրագույն ուսումնական հաստատությունները օպտիմալացնել և կառավարության կողմից ամբողջությամբ ֆինանսավորել բոլոր պետական բուհերին։ Իսկ կարծությունը կարկանում եմ Հայաստանում այսուհետ նախադպրոցականից մինչև բարձրագույն պետք է լինի անվճար ու վերջ։ Միասնական Հայաստան ազգային շարժումը Հայաստանում առողջապահությունը պետք է դասնի անվճար, հիմնադրելով առողջապահական պետական համակարգ։ Ծննդյան մակարդակի աճ, ինչ ենք առաջարկում մենք։ Հայաստանում յուրաքանչյուր ընտանիքում ծնվող առաջին երեխային կառավարությունը պետք է հատկացնի 1 միլիոն դրամ և մինչև 16 տարեկանը 50,000 դրամ, այսինքն 50,000-ական դրամ յուրաքանչյուր ամիս։ Երկրորդ երեխային պետք է հատկացնի 1.5 միլիոն դրամ և մինչև 16 տարեկանը նույնպես յուրաքանչյուր ամիս 50,000 դրամ։ Երրորդ և ավելի ծնված երեխաներին կառավարությունը պետք է հատկացնի յուրաքանչյուր երեխայի համար 2.5 միլիոն դրամ և մինչև 16 տարեկանը 50,000 դրամ յուրաքանչյուր ամիս։ Որոշում 4-րդ, մենք առաջարկում ենք, որպեսի Հայաստանում դադարեցվեն համայնքների խոշորացման ծրագիրը։ Մենք առաջարկում ենք, որպեսի Հայաստանում դադարեցվեն համայնքների խոշորացման ծրագիրը, խթանել գյուղատնտեսությանը և գյուղապահպանությանը։ Որոշում 5-րդ, նորանկախ Հայաստանի պատմության սկզբից, այսինքն 1990 թվականի օգոստոսի 23-ից մինչև այսօր իրականացնել անցումային արդարադատություն։ Ինչ է սա իրենից ներկայացնում? Պետական բյուջե թալանած յուրաքանչյուր տականք պետք է պատասխան տա օրենքի առաջ, օրենքի ողջ խստությամբ և վերջ։ Որոշում 6-րդ, մենք համոզված ենք, որ Հայաստանի կառավարությունը պետք է պետական մակարդակով աջակցի Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներին։ Ինչպես գիտեք, զանգվածային լրատվամիջոցները Հայաստանի հասարակության, պետության գործնեության հիմնական ներկայացնողներն են։ Այսինքն, մենք պետք է խթանենք զանգվածային լրատվամիջոցների գործնեությանը ոչ միայն Հայաստանի ներքին կյանքը լուսավորելու